1990 թվական հունվարի 13 Բաքվում բնակվող հայերը պատրաստվում էին հին նոր տարին նշել, ևս մեկ անգամ միմյանց հղելով լավատեսական մաղթանքներ, առողջություն, ուրախություն, խաղաղություն։ Սակայն Ադրբեջանի իշխանությունները միանգամայն այլ իրականության պատրաստություն էին տեսել։ Բաքվի հայերի ուրախությունն ու խաղաղության ակնկալիքը ժամերի ընթացքում վերածվեց ողբերգության ու մղձավանջի։ Իզվեստիա 1990 թվականի հունվարի 15 1990 թվականի հունվարի 13-ին ժամը 17:00-ից հետո Լենինի հրապարակից դուրս եկած մոտ 50,000-անոց ամբոխը բաժանվելով խմբերի սկսեց ջարդեր, ավերածություններ, հրկիզումներ, բռնություններ ու սպանություններ։ Հին նոր տարի իր ջոխությամբ որևէ առումով չէր զիջում իսկական, ինչպես ասում են, նոր տարուն։ Եվ այդ ընտրությունը խոսում է եւս ցեղասպանական ձեռագրի մասին։ Հայերի ցեղասպանությունը Բաքվում, որը տևում էր ոչ թե այդ հունվարի 13-ից 19-ը, այլ նորագույն փուլը սկսել էր դեռ Սումգայիթում 1980 թվականի փետրվարին։ Ցեղասպանությունը դա զուտ գործողություն չէ։ Ցեղասպանությունը դա քաղաքականություն է։ Նպատակը այդ քաղաքականության նույնն էր, ինչ որ Թուրքիայի քաղաքականությունը դարասկզբին, այսինքն հայերի ոչնչացումը մեր տարածքում։ Ադրբեջանցի հերոսակախմբերի ձեռքերում հայտնվել էին հայերի բնակարանների տեղանշումով քարտեզներ, իսկ հայերի բնակարանների վրա արդեն նշված էին. այստեղ հայեր են ապրում։ Նրանք խմբերով հարձակվում էին այդ բնակարանների վրա, կոտրում դռները, ներխուժում, սպանում ու խոշտանգում մեծ ու մանուկ, զուտ էթնիկ պատկանելիության համար։ Հայերին սպանում էին թե սեփական տանը, թե աշխատավայրում, թե փողոցում։ Այդ դաժանություններն ուղեկցվում էին Փարք Սումգայիթի հերոսներին, կեցցե Բաքուն առանց հայերի վանկարկումներով։ Մեր ծառայությունները, քաղաքի ծառայությունները ունեցել են աշխատողներ, որ իսկականից ստուգում էին, մանենեկել ու ստուգում էին, որտեղ հայերը դեռ մնացել են, որ հետո ինֆորմացիա տան ինչ որ նացիոնալիստական կազմակերպություններին։ Իմ տատիկը օրինակ բռնել է մեր ժեկի պետը, երբ ինքը ստուգում էր ինչ է պատահում մեր տղամասում, ու ինքը մինչև հիմա այս անունը հիշում եմ Ֆուադ անունն էր, ու տատիկը գրավեց այդ ցուցակը ձերքից ու ճիշտ ասած բրտեց այդ մարդուն, ինքը ընկել է աչինարից, հետո գոռել է ներքևից, ես կուղարկեմ քեզ առաջին կսպանեն դաշնաճկա։ Դա եղել է 89 թվականին ապրիլը։ Բաքվի ջարդերն Ադրբեջանի իշխանությունների պատասխանն էր Ղարաբաղի հայերի ազատագրական պայքարի։ Բաքվում տեղի ունեցածը, ինչպես հաստատել է Human Rights Watch-ի զեկուցող Ռոբերտ Քուշները, տարերային աղետ չէր, այն կազմակերպված էր, ինչն ապացուցում է այն, որ ջարդարարներն ունեցել են իրենց զոհերի ցուցակներն ու բնակարանների հասցեները։ Քրոջս ընտանիքը ապրում էր հենց կակրաս թուրքերի մեջ։ Մեկ էլ մի օր բանանում նայում տենում ան դրան վրա, այսենց խաչ են արել։ Հայերի դրան վրա բոլորի խաչ էին անում, որ գային այդ ընտանիքին կոտորեին։ Իրանց կողքի մոտիկ հարևանը որ կա, այդ հարևանը տենում է այդ որ խաչ են արել այդտեղ, ուրեմն արդեն պետք է բազա որ պետք է սպանեն։ Տանում է քրոջս իրանց տուն, ամուսիններով, տանում են իրանց տուն։ Ադրբեջանցի ինքը տանում է ճուլանի մեջը, ամուսինը ու կինը չնայած 4 երեխա է ունենում։ Այդքանից հետո ռիսկ է անում։ Այդ րոպեն որ գալիս են այդ դուրը տենում են, ծեծում են բացով չկա ու բան են անում, հարևանի դուրն են ծեծում, որ ծեծում են դուրը, իրանք բացում են դուրը, հարցնում են, հո դուք ուր է ձեր հարևանը, ասում է չգիտենք, չենք իմանում, մենք չենք տեսել իրան այսօր։ Ու ասեց, եթե մենք հիմա մտնենք ստուգենք, ու մի հոգի չի եղել, մտնենք ստուգենք, ասում է, եթե հայ եղավ,
ամբողջ ձեր ընտանիքին մենք կոտորել ենք ու գիտեք, որ վիզները վրայիցդ կփոկեն։ Դրանք, որ էսենք դոշները դեմ են տալիս, ասեց խնդրեմ, մտեք ու ստուգեք, որ ռիսկով ասում են, սրանք թողնում են ու դուրս են գալիս։ Օրինակ, եթե հայերը փորձել են դուրս գալիս տեղափոխել Բաքվից ու փորձել են իրենց ապրանքը հավաքել, դնել ինչ որ կոնտեյների մեջ ու հարկել, ասենք, որտեղ ինչ որտեղ գնում են, համ Հայաստան, Ռուսաստան, ադրբեջանցիները հավաքել են, ցցել են այդ ընտանիքին ու գողացել են ամբողջ ապրանքը։ Ինչպես դա կանեին կենթանիների հետ, քշել են դրանց դեպի ծով, այդտեղ ով նստել է, կարողացել են լաստանավը նստի, ով չի կարողացել ծովի մեջ է եղել, քանի մարդկանց լաստանավից են գցել ծովը, թե ինչ կողոպուտ է տեղի ունեցել արդեն լաստանավում։ Այստեղ մենք պետք է խոսենք 3 ուժերի մասին, որոնք կազմակերպել եւ իրականացրել են այդ ջարդերը։ Դա առաջինը իշխանություններն էին, որոնք ոչինչ չարեցին եւ մենք իմիջիալուց ունենք Ադրբեջանի այն ժամանակվա պետական անվտանգության KGB-ի, Ադրբեջանի KGB-ի նախագահի վկայությունը, որը ասում է, որ արդեն ամսի 11-ին հունվարի Բաքվում սկսեցին հայկական ջարդերը, նա իհարկե չի նշում, որ իշխանությունները նույնպես մասնակցում էին, նա ասում է, որ ազգային ճակատի ուժերն էին դա կազմակերպել, բայց հարց է ծագում, իսկ KGB-ն չգիտեր այն մասին, որ այդ ամենը այդպես լավ կազմակերպվել է եւ իրականացվել էր եւ ինչու չեն ձեռնարկել մեթոդներ։ Դա երկու ուժն է, երրորդ ուժը իհարկե դա սովետական իշխանությունն էր, Կրեմլը։ Նրանք, որոնց հաջողվեց խուսափել մահից, ենթարկվեցին բռնի տեղահանության։ Հազարավոր հայեր լաստանավով տեղափոխվում էին Կասպից ծովով արևելք, թուրքմենական ԽՍՀ Կրասնովոդսկ քաղաքի նավահանգիստ, այնտեղից էլ ինքնաթիռներով Հայաստան եւ Ռուսաստան։ Ադրբեջանի ժողջակատի առաջնորդներից Էթիբար Մամեդովը 1990 թվականի հունվարին ասել է. Ես անձամբ վկա էի, երբ երթուղային կայարանից ոչ հեռու սպանեցին 2 հայի, հավաքվել էր ամբողջը, նրանց վրա բենզին լցրին եւ այրեցին, իսկ 200 մետր հեռվում Նասիմի շրջանի միլիցիայի բաժանմունքներ, այնտեղ կային ներքին զորքերի 400-ից 500 զինվոր, որոնք մեքենայով 20 մետրի վրա անցան այդ ածխացած դիակների մոտով եւ ոչ ոք փորձ չարեց ցրել ամբողջը։ Հենց մեր ակտիվիստները շրջափակեցին այդ շրջանը եւ միլիցիայի բաժանմունքից պահանջեցին ցրել ամբողջը։ Հունվարի 15-ին, երբ Բաքվում շարունակում էին հայերի ջարդերը, ԽՍՀՄ Գերագույն խորհուրդն ընդունում է Լղիմում մի քանի այլ շրջաններում արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշում։ Արտակարգ դրություն է մտցվում Լեռնային Ղարաբաղում, նրան սահմանակից Աղդամի, Լաչինի, Միրբաշիրի, Քելբաջարի, Ջեբրայիլի, Ֆիզուլի եւ Ղուբաթլուի, հետագայում Շահումյանի շրջաններում։ Մինչդեռ Բաքվում արտակարգ դրություն հայտարարվում է միայն հունվարի 19-ին, երբ արդեն չափազանց ուշ էր, քաղաքում գրեթե հայ չէր մնացել։ Բաքվում, ինչպես դրանից 2 տարի առաջ Սումգայիթում, խորհրդային իշխանությունը զորք մտցրեց միայն այն ժամանակ, երբ հայերի ջարդերն ավարտված էին։ Հունվարի 18-ին 5 ամերիկացի կոնգրեսմեն դիմեցին Միխայիլ Գորբաչովին, այդ թվում նաև իմիջիալոց Ջոն Քերին էր նրանց թվում, եւ նրանք կոչ էին անում ապահովել հայերի անվտանգությունը Բաքվում, հետագայում նրանք եղան նաև Մոսկվայում եւ անձամբ հանդիպեցին Գորբաչովին եւ այդ հարցը նույնպես բարձրացրեցին։ Ադրբեջանում հայատյացությունը տասնամյակների պատմություն ունի, այն պարբերաբար լատենտ վիճակից դուրս էր գալիս եւ հենց այդ ժամանակ էլ տեղի էին ունենում ողբերգական իրադարձություններ։ Բաքվում ապրած տարբեր սերունդներ հիշում են, հայ լինելու համար հաճախ են ենթարկվել խտրականության եւ հալածանքի։ Մեր ընտանիքը ապրել է Բաքվում մոտ 110 տարի երևի, մի քանի սերունդ, ու մնացել ենք Բաքվում մինչև 1990 թվականին հունվարի 15-ին։ Ծնվել եմ Բաքվում 37 թվին, ապրել եմ այնտեղ մինչև 59 թվին։ Ես եկա Երևան, то есть ամուսնացա։ Մենք դաժե եղել ենք 3 աղջիկ, մի աղբեր,
Մենք չենք իմացել պլյաժը ինչ բան է։ Այ վախեցել են գնանք պլյաժ։ Թուրքերից, որովհետեւ թուրքերը հայերեն ոբշում էլի ինչ ասեմ, որ բռնում էին, ինձ թվում է տելևիզորով լսել եք, որ նամուսից զրկում էին, ոնց ասած, այդ բառը չեմ կարող ասեմ։ Եվ ծեծում էին ահավոր ձևի։ Խնդիրը սկացել եմ ամեն օր, որովհետև ես ֆիզիկական կրվել եմ ամեն օր, ու ինքը հետո ասում է, դե ոչինչ, հունվարը գալիս, դա եղել է նոյեմբերում 89 թվական, հունվարը գալիս, մենք ցույց ենք տալու ձեզ հայերին, Բաքվի ջարդերը բոլոր առումներով գերազանցեցին Սումգայիթի հայերի կոտորածը։ Սպանվածների ճշգրիտ թիվը մինչ այժմ հայտնի չէ։ Տարբեր տվյալներով Բաքվում սպանվել է 150-ից 300 մարդ, իսկ փախստականների թիվը մոտ 480,000 էր, որից Հայաստան է եկել 360,000-ը։ Հետագայում նրանց զգալի մասն էլ Հայաստանից է հեռացել։ Միջազգային հանրությունը միայն դրական բան է արել եւ նախ եւ առաջ նահանգները նրանք տրամադրել են հնարավորություն, տրամադրել են միջոցներ, որ նրանք ովքեր որ փաստաթղթային առումով ապացուցում են, որ իրենք տուժել են այդ ցեղասպանական գործողություններից, որ դառնան փախստականի կարգավիճակ ստանան նահանգներում կամ այլ պետություններում։ Իմ մայրիկը ինքը գնա Մոսկվայից ինքը միշտ ասաց ես տշնամ ոչ բան չեմ ուզում տողնեմ տշնամների ձեռքին։ Ինքը Մոսկվայից հետո ինքը չնասած ունեցել է լեհական ազգանուն ու գնացել է այնտեղ ու գտել է ցանոթներին ռազմական ուժերի մեջ ու ադրբեջանցիները որ ապրում են մեր բնակարանում այդ զինվորները հանել են այդ ադրբեջանցիներին մեր բնակարանից ու մաման ցախել է ամապրանքը շատ ցածր գնով, բայց ավելի շատ ուղարկել է կոնտեյներով դեպի Մոսկվա։ Դա եղել է արդեն 91 թվին, 91-ը։ Ու բնակարանը գրանցել է իմ տատիկի անունով, հայ տատիկի անունով, ռազմական ուժերի օգնությամբ եւ ցախել է իմ ոչ հայ բարեկամ։ 1990 թվականի հուլիսի 27-ին New York Times-ում բաց նամակ հրապարակվեց, ուղղված միջազգային հանրությանը։ Այն ստորագրել էին Եվրոպայի, Կանադայի եւ ԱՄՆ-ի 133 նշանավոր գիտնականներ ու իրավապաշտպաններ, որոնք բողոքի ձայն էին բարձրացնում Բաքվում հայերի ջարդերի դեմ։ Նամակում մասնավորապես նշվում էր, որ հայկական փոքրամասնության դեմ իրականացված ոճրագործությունները խորհրդային Ադրբեջանում դարձել են հետևողական պրակտիկա, եթե ոչ պաշտոնական քաղաքականություն։ Մինչդեռ միջազգային հանրությունը մինչ օրս չի դատապարտել Բաքվի կոտորածներն ու չի տվել քաղաքական, իրավական եւ բարոյական գնահատական։ Այս 30 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը եւս այդ ոճրագործությանը չի տվել հստակ գնահատական եւ էթնիկ հողի վրա տեղի ունեցած այդ ոճրագործությունը չի անվանել ցեղասպանություն։ Մինչդեռ խորհրդային Հայաստանի Գերագույն խորհուրդն ընդունել էր հայտարարություն, որով Սումգայիթի ջարդերը կոչել էր ցեղասպանություն եւ ուղիղ կապ անցկացրել 1915 թվականի ցեղասպանության հետ։ Ազգային ժողովի 4-րդ գումարման պատգամավոր եմ եղել եւ իբրև այդպիսին է ես նախաձեռնել եմ մի որոշման նախագիծ, որտեղ ամենաընդունելի ձևով ես պահանջել եմ միայն մեկ բան, որ ընդգրկվի այդպիսի մի որոշման նախագիծ, որտեղ այդ բոլոր գործողությունները կկոչվեն, կորակվեն ցեղասպանության շարունակություն կամ ցեղասպանական գործողություններ, այսինքն այնպես, որ պարտադրված չլինի հետո Հայաստանը կամ հայությունը պահանջել ճանաչում։ Հարցը տեղափոխելով իրավական դաշտ մենք կարող ենք պահանջել Ադրբեջանի կողմից ոչ միայն փոխհատուցում, այլ նաև պահանջել Ադրբեջանի որպես ցեղասպան պետության պատիժը, որովհետև մինչև հիմա այդ հարցը Հայաստանը
չի կարող բարձրացնել եւ չի կարող բարձրացնել այն բարձ պատճառով, որ ինքը դեռ չի ճանաչել այդ գործողությունները, այդ հանցագործությունները որպես ցեղասպանություն։ Դրա համար ես մինչ այսօր դա համարում եմ այո, Խարան ազգային ժողովի, անկախ Հայաստանի ազգային ժողովի ճակատի։ Եթե մինչև հիմա չի կարողացել իր մեջ գտնել այն հասուն միտքը, ուղղակի չի աշխատացրել, որ կոչեն այդ գործողությունները իրենց անունով, ապա մենք ստանում ենք ի պատասխան դրան ամբողջովին ստի, ագրեսիայի եւ կասեի լկտի, ինչպես մարդակերության միջև անգամ դեպքեր։ Բաքվի հայերի ջարդերն իրենց ծավալներով, դաժանությամբ եւ սպանվածների թվով աննախադեպ էին անգամ ամբողջատիրական ԽՍՀՄ-ի համար։ Մինչդեռ Ադրբեջանի ապագա նախագահ Հեյդար Ալիևն այն ընդամենը որակել էր կոնֆլիկտ հայերի եւ ադրբեջանցիների միջև։ Կոնֆլիկտ, որի մի կողմը սակայն անզեն էր, անտեղյակ ու բացարձակ անմեղ։